քաղաքապետարանի աշխատակիցները գալիս մասնակցել պատարագին։ Քիչ առաջ Ավինյանի մեքենան էլ տեսանք, Փամբուխչյանը։ Պարոն Փամբուխչյան, ինչու եք որոշել այսօր գալ այստեղ պատարագի։ Երբ ժամանակը ժամանակ գալիս եմ աշխատի։ Այս անգամ հրահանգա որ քաղաքապետարանի աշխատակիցներով գաք։ Թալինում էլ եմ գնացել պատարագի, հիմա ստեղ էլ եմ գալիս։ Դե հիմա տեսնում ենք, որ նաև քաղաքապետարանից այլ պաշտոնյաներ կան։ Երևանում է, եթե որոշել են, որ գան։ Մոտիկա գան։ Ինչպես։ Մոտիկա որոշել են գան։ Իսկ ինչու է որոշել Նիկոլ Փաշինյանը հիմա սկսել գնալ ցենց բոլոր եկեղեցիների պատարագի, ինչ որ Իր իրավունքն է, որպես հայ քրիստոնյա հավատացյալ ինքը միշտ էլ Բա նախկինում ինչու չէր գնում։ Հայկական ժամանակի խմբագրություն այստեղ կողքն է, բայց իրեն չեն տեսել այստեղ։ Նարեկ արա Ձեր խնդիրը, որ հիմա գնում է, ինչ խնդիր է դրա մեջ։ Չուզում եմ հասկանամ իր խնդիրը որն է։ Ինչ խնդիր ունի եկեղեցու դեմ։ Մարդը հավատացյալ է, գնում է պատարագի։ Կնքված է, մկրտված է։ Այո, ենթադրում եմ։ Գիտեք ով է նրա կնքահայրը։ Վարչապետի անձնական ճիշտ ասած տեղյակ չեմ, բայց ինքը այս պահին որոշել է գնալ, գնում է, մենք էլ որպես իր Տեսեք, պարոն Փամբուխչյան, ինքը ժամանակ մասնակցում ենք իր հետ պատարագի։ Շատ լավ, ինքը պայքարում է ըստ իր խոսքերից եկեղեցում տիրող սրբապղծության դեմ, որ օրինակ կան հոգևորականներ, եպիսկոպոսներ, որոնք խախտել են կուսակրոնության ուխտը, բայց իր կողմը անցած եպիսկոպոսների մասով էլ այդպիսի պնդումներ կան, փաստեր, տվյալներ, տեղեկություններ, ինչպես է ստացվում, որ ենթադրյալ սրբապիղծներով ինքը որոշում է սրբապղծության դեմ պայքարել։ Նշեցիք ենթադրյալ։ Դե ես դե ինքն էլ ես կարող եմ նաև հստակ ասել առանց ենթադրյալի։ Ուղղակի անմեղության կանխավարկածը։